Այսօր Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում տեղի ունեցավ Կիպրոսի օֆշորի գործով հերթական դատական նիստը։ Քանի որ Ամերիա բանկի տնօրենների խորհրդի նախագահ Հանեսյանն ու հաճախորդների սպասարկման գծով տնօրեն Գագիկ Սահակյանը չէին ներկայացել, դատարանը հարցաքննեց ներկայացած միակ վկային՝ Կենտրոնական բանկի նախկին աշխատակից Պավել Հովակիմյանին։ Տուժող Փայլակ Հայրապետյանի փաստաբան Շալիկո Փիրոզյանը հիշեցրեց, որ փողերի լվացման մեջ մեղադրվող Ամբաստանյանը մի քանի անգամ 10 միլիոն դոլարի վարկ է վերցրել Ամերիա բանկից ու դրանք հիմնականում Կիպրոսում գրանցված ընկերությունների փոխանցել։ ՎԿ-ից հարցրեց, արդյոք Կենտրոնական բանկը ստուգումների ընթացքում Ամերիա բանկի գործողությունների մեջ խախտումներ չի նկատել։ Հիմա ձեր ստուգման արդյունքով դուք ի՞նչ եք կարծում։ Հիմա ասեմ, ձեր մեր ստուգման արդյունքով, քանի որ մենք վերջնական նպատակը տեսնելու հնարավորություն չենք ունեցել և այս նպատակները այսքան ընդհանուր է, դրա համար մենք հիմնվել ենք բանկի մոնիտորինգների և բանկ մարդա տեղեկատվության հիման վրա։ Բանկի կողմից նշված գումարներ օգտագործումը դիտվել է նպատակային։ Դատավորն էլ նկատեց վարկն օգտագործելու նպատակն այնպես է ձևակերպվել, որ ցանկացած գործունեությունը դրա շրջանակներում տեղավորվել է։ Այնքան լայն է, այնքան ծավալուն է, որ եւ անշարժ, եւ չարժական, եւ պարկեր, եւ շատ գիտեմ, չգիտեմ, հարսանեկան, ամեն ինչ մտնում է դրա մեջ։ Փաստաբանին նաև հետաքրքրում էր, արդյոք Կենտրոնական բանկը հետևել է Կիպրոս փոխանցվող դրամական հոսքերին։ 29 անգամ փոխանցվել է, 29 անգամ։ Ձեր ստուգման դուք պարզել եք, որ որոնց է մի գումար 1 միլիոն կամ 100,000 նպատակային փոխանցվել։ Դե ասում ես, նպատակը ինքը հենց ինքը իրանով փոխանցումն է, իսկ թե գումարը արդեն ընդդեմից ինչ ա եղել, ինչ ա գնդը, արդեն չգիտեմ, ժամանակ Հայրապետյանը նախկինում հայտարարել է, որ իրեն պատկանող մոտ 100 միլիոն ԱՄՆ դոլարի անշարժ գույքը 2009 թվականին գրավադրել է Սուքյասյանի անունով։ Նա պնդում է, որ ստացված գումարը պայմանավորվածության համաձայն Աֆրիկայում ոսկու և ալմաստի արդյունահանման մեջ ներդնելու փոխարեն փոխանցվել է Կիպրոսյան օֆշորային մի քանի ընկերությունների։ Ամբաստանյալ Սուքյասյանը հերքում է օֆշորում գրանցված ընկերությունների միջոցով փողերի լվացման իրեն վերագրվող արարքը։ Ասում է, իրականում ինքն է տուժել, քանի որ բանկը վարկը ժամանակին չի տրամադրել։ Նրա պաշտպանը ՎԿ-ին հարցրեց. Գործն ուսումնասիրելու ընթացքում փողերի լվացման երևույթներ նկատել են։ Մենք այդպես նպատակ չենք ունեցել, ստուգման շրջանակներում նման նպատակով ստուգում չեն կարել, եզրակացում ես չեմ կարող տալ։ Սակայն ինչ որ նշեցիք, ստուգման ասենք ասում, փողերի լվացման զբաղվում է Կենտրոնական բանկի առանձին ստորաբաժանը։ Եթե լվացման դեպքեր դիտեք, եթե ես ակնհայտ, եթե ես ինչ-որ բեր լավ առարկություն եմ տվում, հա։ Փայլակ Հայրապետյանը բազմիցս նշել է, որ իր ունեզրկման հիմնական մեղավորները նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանը և նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանն են։ Չնայած Հայրապետյանի պահանջներին, նրանք մինչ օրս դատարան չեն ներկայացել ու ցուցմունք չեն տվել։ Հաջորդ դատական նիստը կկայանա հուլիսի 7-ին։